Բարձրացած իրավունքի վիճակավարում հյուրընկալել են ազատամարտիկ գրող Նարեսոսեին շնորհակալություն Տիկինսոսը հրավերն ընդունելու համար։ Մենք օրեր առաջ էինք հանդիպել, սակայն այսօր շատ կարևոր, հա, թեմայի մասին պիտի խոսենք։ Դուք երեք կրկին տեղ գյուղում եք եւ սահմանապահ դիրքերում։ Ինչ իրավիճակ էր այս պահին։ Ուրեմն ասեմ, որ մեր գնալը պատահական չէր։ Գնում էր միասնություն շարժումը, մենք էլ որոշեցինք, որ միանանք, իրանց հետ գնանք։ Հիմա ես խնդրում եմ, սրա հիմա եւ առհասարակ այն ամենը, ինչ որ ես ասում եմ կամ անում եմ, ես դա ասում եմ անհատական եւ անում եմ անհատական։ Այսինքն, ում հետ կգնամ, որ շարժման հետ կգնամ, ուր կգնամ, կապ չունի, բոլոր նրանք, ովքեր որ Նիկոլին դեմ են, ինձ համախոհ են, զինակից են։ Ու բոլոր նրանց հետ, ում հետ որ ես կկարողանամ գնալ լուսաբանելու, պարզաբանելու, ինչ է կատարվում իրականում մեր սահմաններում, ես գնալու եմ ու ես դա անելու եմ, որտեղ իմ ժողովուրդը դրա կարիքն ունի, որտեղ այսօրվա դրությամբ այն առաջի կոչերից ու մեր գնալուց նաուրա գնալուց հետո շրջաններից բավականին մեծ արձական կա, սահմանամերձ շրջաններից զանգում են ինձ։ Օրինակ, երեք զանգել են Վարդենիսից եւ ասում են, որ Արդանիշ գյուղի վրա հարձակում է եղել եւ մի առժամանակ մոբի տղաները մնացել են բանի տակ, օղակի տակ, թուրքերի ու չեն կարողացել դուրս գալ։ Փարքաստու որ ճախել են, դուրս են եկել, այս գիշերվա մասին է խոսքը, փարքաստու դուրս են եկել։ Ասացին, որ դուրս են եկել, այս գիշերվա կամ չէ, անցած գիշերվա մասին է խոսքը, այս գիշերվա չէ, անցած գիշերվա։ Ու ես հիմա տեսնում եմ, որ ոչ օպոզիցիոն, ոչ օպոզիցիոն, չգիտեմ, ոչ մի լրատվամիջոց առհասարակ, ես ուզում եմ փորձեմ հասկանամ, կայքերը էլ ինչ որ չափով աշխատում են, որտեղ իրանք ունեն իրանք ցանկախությունը, հնարավորինս ինքնաֆինանսավորվում են, բայց պետական կամ լրատվական ոչ մի, ոչ 5-րդ հալիքը, ոչ երկիր մեդիան, ոչ մեկը չի լուսաբանում այն, ինչը իրականում կա սահմանամերձ գյուղերում։ Առաջի մեր այցից հետո ես համացանցում, որ դուրս եկան իմ վրա, ես սկսեցի հեռախոսի համար թողնել, ու ինձ հիմա արդեն զանգում են կոնկրետ պրոբլեմ ունեցող վայրերից կամ սայտով գրում են, հեռախոսի համար եմ թողում ու կապնում են իմ հետ, նորից խնդրում եմ, ցավները տանեմ, բոլորի տարձագանքում եմ, միացեք Նարեսոսե Էջին ու բոլոր ձեր խնդիրները ես պատրաստ եմ լուսաբանելու, եթե դա կախված է սահմանի հետ կապված ու եթե դա սուղ է ու անհրաժեշտ է մեր երկրին։ Հիմա զանգեցին բաներ տեղ գյուղի ժողովրդից, այսինքն ավելի ճիշտ կար այդ պահանջը, որ պետք է եւս մի անգամ այցելվի, ու սուրպրիզ եղավ, շատ այտենց հետաքրքիր։ Մենք գնացինք, հասանք մեր ծանոթ պոստերը, որտեղ որ մի քիչ են կողմ թուրքերն են, անցած անգամ մենք դա լուսաբանել էինք արդեն, ասեցինք տեսնենք ինչ է կատարվում, էլ ինչ կա, ոնց որ այն ինտուիցիայով, որ ուղղակի միասնություն շարժում ուզում էր իր աչքով տեսներ ընդեղ ինչ էր կատարում, դե մենք արդեն դրան տեղյակ էինք, մենք արդեն դա լուսաբանել էինք, ես արդեն այդ կոչը արել էի, ու մենք որոշեցինք, որ ես էլ եմ միանում իրենց ու գնամ տեսնեմ, իմ խնդիրը նայր, ես ուզում էի գյուղացիների հետ դուրս գայ կոնտակտի ու հասկանա ինչ է կատարվում գյուղում, ինչի էին գյուղամեջ ու մեր գնալուց հետո իրենք խարույկ վառել, ինչ էին բողոքի ակցիա արել եւ այլն։ Ու իմ մոտ դա ստացվեց, որովհետև ինձանից անկախ ստացվեց, ես գնացի պոստեր ու գնացի տեսա գյուղի տղաներից, իմիջայլոց Սպարտակին եւ Հրայրին չափ հոգաչափ տղեր կշնորհակալեմ ու կաշխատեմ հնարավորինս ամեն ինչ անել, որ հուսախաբ չանեմ տեղացիներին, որովհետև այդ մարդիկ արդեն այնտեղ իմ ելույթներից հետո իրանք արդեն հետևում էին, այնտեղ սպասում էին։ Ու քանի որ ոստիկանությունը արդեն մոբիլիզացված գիտեր, որ Սոսեն գնալու է այնտեղ, իսկ Սոսեն պենսոնա Նոնգրադ էր այդ գյուղում արդեն, իրոք պեն, ոչ թե ես մեծամտանում եմ, իրոք տենց էր, ես կանգնեցի մի կողմ, որ շարժման մյուս մասնակիցները բանակցեն ոստիկաների հետ, որտեղ ոստիկաները ինձ նայում են ինչպես թուրքը խոզի մսին, ու որպեսզի ես չխանգարեմ իրենց գործնեությանը, ես ընդհանրապես միացել էի իրենց, էլի մի հատ շատ հայրենասեր աղջկա Ստելայի հետ որոշեցինք, այդ տղաները ինձ ձեռքով նշան արեցին, որ մոտիկացի, ես մոտիկացա, հասկացա, որ գյուղացիներն, դե երևում էր, որ գյուղացիներից են, մոտիկացա, ասի տղաներ, ասեց Սոսեն ես, չէ, ասի հա, ասեցին ուզում եք ամեն ինչ իմանալ ձեր աչքերով տեսնել ու ամեն ինչ իմանալ հենց ներսից, հիմքից, ասեցի հա, շատ,
Ասացին դե գնացինք ինքներդ կտեսնեք ձեր աչքով, ինչը չի կարելի չեք նկարի, այսինքն մեր դիրքերը, որ մեր տղաների տեղը չմատնավի, մեր դիրքերի տղաների հետ զրույցները չնկարեք, որպեսզի դա հետո խնդիրներ չառաջացնի եւ ներսի իշխանության հետ եւ թշնամու, որտեղ նրանք համագործակցում են։ Ու ասացին, բայց որոշ բաներ, որտեղ որ թուրքերն են տեղակայված, կարող եք նկարել, կա վիդեոները, համացանցում կա, ես եկել եմ ու տեսել եմ ին բոլոր կանալները փակված են։ Դրա համար հիմա փորձելու եմ, ասենք, այլ ճանապարներով, ընդհանրապես մի քանի եվրոպե անոց մի հատ կադր կա, որտեղ պարզ երևում է, որ վերևից լրիվ թուրքերն են, ներքևից մեր ուժերը այնքան սակավ են ու այնքան քիչ են, նրանք վերևից դրել են ուրեմն գաուբիցներ, ու ներքևից եթե հանկարծ 15 րոպե բան բոյտան, ներքևը մարդ չի մնալու, ոչ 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 էլ ընդդեղից գարալու են կտոր կտնեն։ Իսկ չասեմ արդեն գյուղի վիճակը ինչ է լինելու։ Այն հողատարածքները, որ մնացել են թուրքերի թիկունքում, դրանից բացի այն հողատարածքները, որ ցանված է արդեն թուրքերի գաուբիսների դեմը, նրանք էլ են արդեն ոչ պիտանի։ Այնտեղ ոչ մի գյուղացի չի կարալու տանի։ Հիմա օրինակ մկնտեղ դնելու իրան սեզոններ, ու ոչ ես գյուղացիների հետ եմ խոսել։ Կան վիդեոները լրիվ, եթե ես ինչ ասում եմ, միշտ փաստացի եմ ասում։ Հիմա բացատրեմ ինչ է կատարվում իրականում։ Այդ ասենք գնալ պոստերով քշել, մի պոստն անցնել են, մի պոստում ձևացնել, թե Սանդրանիկ Փաշան եմ անցնում եմ Ղարաբաղ, այդ ապուշությունն է, որտեղ որ ցածել գիտենք, որ այդ պոստը 10 կիլոմետր առաջ են տվել ուղակի։ Մենք հիմա ունեցել ենք անցած մեր գնալուց ունեցել ենք մի հատ ռուսական պոստ, հիմա մի հատ հայկականն էլ ավելացրել են դեմը, ռուսականի դեմը։ Այսինքն այդ գնացողը որ ավելի առաջ դեպի մեզ 10 կիլոմետր առաջ, այսինքն թուրքը 10-10 կիլոմետր առաջ կարա առաջ գա։ Փաստորեն մենք պոստ-պոստ առաջ են գալի 10-10 կիլոմետր։ Հիմա այդ դեպքից հետո որ թուրքերն ասել են առանց ադրբեջանական անձնագիր բան չենք թողում գնանք, մերոնք եւս մի հատ պոստ են դրել։ Հիմա մեր այդ զոհվածների ծնողները, որ շխուր են դրել, որ ասում են, իբր թե մենք անցել ենք Ղարաբաղի հող, ոչ մի Ղարաբաղի հող այնտեղ չէին կարող անցնել, նրանք ուղակի այս նոր դրած պոստը անցել են ոչ միայն առաջի պոստը, նիտրազոնա, այդ 10 կիլոմետրն են անցել, եթե այնտեղից չէին կարող անցնել, որ սենց մահվան սպառնալիքով էլ լիներ, ռուսական ամբողջ կայազորը կանգնածա, ռուսական շլմբաումներով այնտեղ տանկով չես կարող անցնել, ինչ մնում է, ինչ որ մեքենաներով, էդի անտերի թատրոններ, էդի սարկած բաներ ընդհանրապես։ Ինչի համար էր էդի պահի էմոցիայի տակ էր, թե ուղղակի տենց շոու էր, որ ուզում էին նկարվեին, թե ինչ չգիտեմ, բայց սա զինվորական փաստարկ եմ ասում։ Ամոթա տենց բաներ չի կարելի անել։ Մեր փաստը մի հատ պոստ առաջ դրել են 10 կիլոմետր դեպի գյուղ, ներս, դեպի Կորնիձոր։ Էդի ասում եմ ռուսական կայազորի ուղությամբ դեպի Արցախ գնացող։ Նիկոլ Փաշինյանը կառավարության իստին ասում էր Կորնիձորի ուղությամբ բարելավում ունենք։ Դա բարելավել են, մի հատ են պոստ դրել էլի։ Մի հատ են պոստրել, մի հատ հայկական պոստ են դրել ռուսականի դեմը։ Այսինքն մերոն գնացել են այդ հայկական պոստը ու անցել են մինչև այդ ռուսական պոստը, իսկ նրանից հետո մի հատ էլ կա ռուսական պոստ, նոր ադրբեջանականն է։ Այսինքն իրանք մեր պոստի ու մեր պոստի արանքն են գնացել, հասկանում ես, ոչ մի Ղարաբաղի հող էլ չեն մտել։ Ու ընդդեղից էլ վրացել հետ են եկել, որովհետև իրանք ասել են, եթե այն մեկն էլ փորձ է գնա, կամ ռուսներն են կրակելու ձեր վրա արդեն, որտեղ երկու պոստ ռուսներն են, կամ թուրքերը։ Թուրքեր չեն հասնի իրանք հասցնեն, հասկանում ես, այնտեղ էդի նոնսենս է, դու դեսի միշտ պետք է զինվորական առումով անգրագետ լինես, ինչ աստիճանի, որ նման բան մտածես։ Էդի ուղղակի ուրա շոու ու այդքան բան, այնքան որ համացանցերում տենց բան անեն, լայք հավաքեն, ուրիշ ոչին բան, որտեղ դա հիմարություն է, հիմա ասեմ իրական ինչ է կատարվում։ Ուրեմն նայեմ, գավիսները վերևում իրանց պոստն է, վերևի գծով իրանց պոստն է, տակը իրանց հայացքի տակ անմիջապես մեր պոստերն է, չասեմ իրանց սպառազինություններն ու մերը, 7 հատ գաուբից է դրած վերևը, 7 հատ տակը մեր պոստերն է, այսինքն այդ 7-ը հերիքա, որ տեղ գյուղից մնա տտար, աստված չանի իհարկե։ Հիմա բացատրեմ թուրքը ինչ անում, դե թանկ հաճույքա չէ կրակելը, տները ավերակ անել, ինքը կարող է մենակ սմերչով, չէ՞, հողին հավասարացնել կարող է սմերչով։ Մի սմերչը ըստ զինվորական հաշվարկման, ու ես ասում եմ սա փաստարկային, ըստ ռուսական հետախուզության կոնկրետ տվյալները, որ Ուկրաինայում են հաշվել, ինչ արժեք ունի, ինչ զենքը։ Դե, քանի որ ես կամավորական եմ, ունեմ շատ լավ կոնսուլտանտներ, գեներալ գնդապետներ ունեմ, մարտական ինժեներ, ու իրանք բացատրել են ու հաշվարկումները կոնկրետ ճշգրիտ է, ուզում եմ ասեմ։ Մեկ սմերչը իրա, ասենք, աշխատողով, կրակողով եւ այլն նստում է ընդհանուրի վրա ծախսը 30,000 դոլար։
Mi smerce, mi snaria de smerce. Iar $30,000. Iete et smerchov, inca, turca, karati. Barrați e masum, jogovor, tușadir, lăsec, vor te et inca asumem. Dar iercu anca miercu ciorsna. Vor pezi mătni o gehneret. Vor pezi karati, karati lua mitan vrace, urinac, mit hagamasi vrace. Asic, tanerele revce avarilu, mitan vrea kara karati. Asic, mitune ira vrea nastelua, iar resun hazar, plus, iete et hoge verțini, avera ca anelui et guga, mihadel pati macri dravra tsahsani, mihadel pati norit sarki, taner vori da banac sunan de apri. Mijas gain haruțan nepti bat. Ha, apres, dram plus inca kalni ocupant, mijas gain arena. Ima incha voroșelani turca. Arans mi pamhușt kara koci. Kani vor pașinian, pașiev anasune, iransna. Iram se tama gorta actuma, osmamen inchanu haragutian, es kentanin, es yerevutner, es osmaner, voroshelen inchanen. Minimum nastelia harul hazar, iran se makrel, danel, verzne, lovamen mitune, ce? Banakutun hastatelu hamar. Iran shot hangist, tama gorta actuan, engenum, teraka nishanzan het. Kanivur guri, et guri, gurapet nelchivara. Просто ճիճույա, ինքը չկա։ Ինքը դուրս էլ չեկա անգամ խոսիկ, չնայած մենք ինքն աստան կողքի տանն էինք։ Իրա հայրական տան կողքի տանն էինք սուրճ խմում։ Գյուղա մեջ հետո որի չակ դիրքերից։ Հիմա ի՞նչ է կատարվում։ Ուրեմն այս թուրքերը որոշում են, որ կոմպենսացիա են առաջարկելու, քանի որ գյուղա հիմա գյուղապետարան էլ ի՞նչքան փող ունի, որ ամբողջ գյուղին առաջարկում է ձեր թողած հողերը եւ այն հողերը, որոնք դուք չեք կարում Varec țanec, vor gătnă mai gaubiți ne demă, meni de rahamar compensația ectale. Țangața țoga cătorii, arans nera ceapă, aș vrea arnelu, ai simt că nimic hectari ne la noi, nimic hectari ne la noi. Dar să xan hazar dolar. Dalșe, Rusia să-l dalșe huje. Ima, xan hazar dolar, ta sa hazar și aheț sunt derit. În când el avea el mavere le cica, gurați ni rapoga, verțeleți, ra hogați aheț. Հետո լասելա դել եստե մն մեմ ինչ անեմ, եկամ Երևանից տնառնեմ, չէ՞։ Երևանում այսքան տներ են սարկում, անընդհատ մենք մտածում ենք, լսի, այսքան շենքերը սարկում են, այսքան բնակություն չկա, ո՞ւմ համար են սարկում, չէ՞։ Ասեմ ինչ են անում։ Գալիս են, դե երեխան կրակի տակա, եւ այլն, հողը ծախեց, փողը վերցրեց, բերում տալիս է բան։ Նախնական տան համար, նախնական ոնց են ասում, բեհեն ասում, ինչ են ասում։ Վարկի մարում առաջի։ Ինչ անում, վերպետ բանկը տալիս է վարկ։ Ինքը նախնական վճարն ունի արդեն, հողը ծախելա։ Հողի փողը տալիս է առանց հասկանալու, պրիմիտիվ հաշվարկ։ Տալիս է հողի փողը, ինքը գնում է համ բանկի տակ, բանկից կախման մեջ, համ տեղափոխում է Երևան ու այդ 3 անգամ թանկ է բնակարանը առնում է, այսինքն փաշողլինը դեռ 3 անգամ թանկ փող է ստանում արդեն նորից այդ գյուղացին։ Բայց հիմա այդ գործարքը ինչպես է կատարվում։ Հա, ուղիղ գյուղացիների վրա են դուրս գալիս, թե գյուղապետարանը առաջարկելա, որ բոլոր հողերի համար մենք վճարում ենք։ Ովքեր որ համաձայն են իրենց թուրքի դիկունքում գտնվող հողը, տունը վաճառեն գնան գյուղից, մենք այդքանը վճարում ենք ձեզ։ Պետականորեն վճարում ենք, պետականորեն ոչ մի տեղ դա գրած չի, ոչ մի բան ստորագրած չի, ոչ մի տեղ փեչատած չի։ Հիմա այս տղաները գնացել են ու ասել են մեզ, բացատրեք, հասկանանք, մի հատ թուղթ տվեք, որտեղ որ ստորագրված է, որ դա ասում է, չի, արկու վաճարք ես անում գյուղապետարանի վրա, գյուղապետարանը առնում է քո հողը, տալիս է քո փողը, բանա, ոնց որ կոմպենսացիա է, որ ասեն կորցրել ես կամ չես կարում դա ցանես հնձես։ Հիմա թե ինչ առած թուղթամասի, դու ուղղակի գնում ես, որ դու քո հողը վաճառել ես, վաճառել ես ում հայտնի չի, այսինքն թուրքին ես վաճառել։ Հիմա այս տղերքը գլխի են ընկել, դրանցից մեկը զոհվածի եղբայրը ու ինքն էլ պատերազմների, բոլոր պատերազմների մասնակիցը, այս պահի դրությամբ էլ տղանապոստում, իրանք ամբողջ գյուղով ֆիդային են, իրանք բոլորը այնտեղ պոստավիկ են, որտեղ պոստը գտնում է Հայաստան, հայաթը կոպիտ ասած։ Հիմա գյուղացում դարապ վերած, հանած տեղ գյուղից։ Հիմա տեղ գյուղի ճակատագրի մասին եմ ասում, այդ որ ասում եք, ա, ոչ մի բան չկա, այն է թուրք նայել է, ոչ էլ կրակում է կամ բան, չի կրակելու, այս հենց է անելու։ Հողերը առնում է, որ հենց տեսնի, որ գյուղացիները հիմա բուն տարեցին, ասեցին, չէ, այս տղաները բացատրել են, որ տես չի։ Բայց բոլորը կմերժեն այդ առաջարկը։ Կլինեն նաև համաձայնվողներ, իհարկե, որտեղ հացնդեղ կացը մեր ազգային հիվանդությունն է, չէ՞։ Կլինեն նաև հիմա այս տղաները, որ մի մասը գյուղ է արդեն աշխատում են ամեն կերպ բոլորին,
մոբիլիզացնել, որ չծախեն այդ հողերը, չտան այդ հողերը, չվերցնեն այդ փողերը, այ դրա կռիվներ գնում, որ գյուղամեջ էին հելել։ Իսկ դրա մասին լռում էր Հ1-ը, գնացել ասում էր բողոքում են, որ թուրքերի պոստը հասել է գյուղին, ու չի ասում ինչի համար էին բողոքում։ Իրականում գյուղացիները հավաքվել էին գյուղամեջ բողոքելու այդ փողի համար, քան ու այդ պոստերի իհարկե, բայց ասում են մեր զենքը տվեք, մենք գնանք ընդցանենք լարենք։ Զենքերը հավաքել եք, ինչի՞ զենքերը պոստը տալուց 3 օր առաջ հավաքել։ Հիմա հաջորդ քայլը ի՞նչ է կատարվում։ Մենք դրանից առաջ եղել ենք տեղ գյուղում, ու այդ ժամանակ ռուսական պոստերը կորնիցորի կողմից գնացել ենք, ռուսական պոստերում ընդամենը խոսել ենք, ես ասել եմ, չեմ անդրադառնա, ովշեմ այդ որ անցնենք Ղարաբաղ չի ստացվել։ Հիմա այդ վայրում մեր հետ եղած ընկերներից մեկը, անուն չեմ տա, չթերախավորեմ, իր հեռախոսը բավականին ամուր հեռախոս է, բավականին պրոֆեսիոնալ, ու այդ հեռախոսով զանգել ենք, կապնվել ենք եւ այլը, գտնվել ենք Սյունիքի մարզում, տեղ գյուղի կորնիձոր տեղ գյուղի արանքի բան պոստում ու հայկական հողի վրա։ Այդ ժամանակ դեռ 10 կիլոմետր առաջ նոր դրած պոստը չի եղել։ Հիմա ընդեղ եղել է այդ ռուսական պոստը, ռուսական պոստում հայկական հողի վրա, Արցախի հող չենք ասել մենք, դա եղել է կորնիձորի տարածքը կոնկրետ։ Ուրեմն այդ տղան գալիս է քաղաք ու իմանում է, որ իր բեզլիմիտ, այսինքն ամսավճարային հեռախոսի վրա մի մեշով փող ա եկել, կոպիտ ասած, մի մեծ գումար ա եկել, կապվում ա օպերատորի հետ ու հարցնում ա, ասում ա, որտեղից ա այդ գումարը իմ հեռախոսի վրա եկել, ախր ես ընդեղ ոչ մի տեղ չեմ գնացել, ու ռոմինգի տակ ա ինքը, ասում ա, ոնց եմ ես ռոմինգի տակ, ես Ղարաբաղ չեմ անցել, Արցախ չեմ անցել, Հայաստանի հողից դուրս չեմ, դու Ադրբեջան ես գնաց, ասում ա, վատ ես, ես Ադրբեջան, ոնց ես Ադրբեջանում ռոզուսկի տակ եմ, ոնց կգնամ Ադրբեջան, Ադրբեջան չնամին եմ, ասում ա, չէ, բան ա, ստեղ ցույց ա տալի, որ դու ռոմինգի տակ ես եղել, դե հնարավոր ա, ասում այնքան ամուր ա ձեր հեռախոսը, այնքան լավն ա, այնքան ուժեղ ա լակատները, որ բռնել ա Ադրբեջանինը։ Փաստորեն գեոլոկացիան տեղ գյուղում արդեն Ադրբեջանի համար, այսինքն գեոլոկացիան համարվում Ադրբեջան, ասում ա, իսկ հնարավոր ա, որ դուք անտենաները փոխել եք ու դա արդեն ադրբեջանական անտենաներ ա, այսինքն Ադրբեջանը կարա լսի այդ հեռախոսները, Ադրբեջանը կարա կանտրոլիրը վտանի, տեղաշարժ այդ մարդկանց, ովքեր որ այդ հեռախոսները պահում են այդ տարածքում, ասում ա, այսինքն այդ թվում նաև զինվորականների և ռազմական ոստիկանության, то есть ադրբեջանցին ամենքայլ կարա տեղ գյուղացու ցանկացած մեծից փոքր իմանա, որ դա քայլում ինչ անում, հասկանում ես, ասում ա, դե հնարավոր ա, բայց մենք այդ մասին դեռ օֆիցիալ տեղեկացված չենք, այսինքն հնարավոր անտենաները արդեն ադրբեջանականն են, այսինքն դե ֆակտո տեղ գյուղը համարվում է Ադրբեջանի կազմ, այսինքն տեղ գյուղը միացած Արցախին, հաշվում են միացրած Արցախին, Արցախն էլ համարում են արդեն Ադրբեջան, վառ փաստ, որ ադրբեջանցները այդ Արցախ գնացող կանանց ասել են ադրբեջանական անձնագիր ցույց տվեք, իսկ եթե չուզեք, չունեք, ուզում եք ունենալ, անգամ տեղ գյուղացիներին մենք 5 րոպեում պատրաստ ենք գրելու ու տալու այդ անձնագրերը, արդեն պաշտոնապես են հայտարարել, արդեն պաշտոնապես, հա, պատրաստ են, հա, այսինքն միաժամանակ նաև քանի որ այդ մարդիկ տեղ գյուղից էին անցնում Արցախ, տեղ գյուղացիների եւս, հասկանու՞ս, տեղ կորնիձոր այդ արանքը, այսինքն Սյունիքը, Սյունիքի մի մասը քիչ-քիչ թուրքը առաջ է գալի։ Հիմա հիշեցինք մի շատ հետաքրքիր բան են, որ եկանք, այտենց հոգնած խոսում էինք արտիստներից, դերասաններից բան, ու հիշեցի Նարեկ Դուրյանի մի շատ հետաքրքիր դրվակ Արծրուն Հովանիսյանի հետ սկզբի պահին, որոշեցինք հասկանալ, ով է ընդհանրապես այդ Արծրունը։ Ոբշեմ, ինչ որ կանալներով իմացանք, որ Արծրունը Վազգեն Սարգսյանի կրթահամալիրի բանն է, դասախոս է, հա, դե դա փաստ եղել է, փաստացի եղել է, ոչ մի տեղ, ոչ մի պաշտոնական թղթի վրա չկա գրանցված Արծրուն, լսում ես, արդեն բացահայտված է, դա չես կարա ասուտ ասես, ոչ մի տեղ գրանցված չի, որ Արծրունը որևէ կեր պաշտպանության նախարարության լրատվական միջոցի հետ կապ ունի, ոչ մի տեղ ստորագրած չի, պեչատած չի, տենց բան չկա, այսինքն այդ մարդը չկա։ Այդ պաշտոնից արդեն դուրս էր եկել, երբ 44-օրյա պատերազմը սկսվեց։ Հա, ապրես։ Հիմա այդ նույն Արծրունը ո՞նց է որպես բան ատաշե փաստորեն, էլի որպես ինֆորմատոր, անընդհատ ասում, խոսում, ու Նարեկ Դուրյանը մի հատ հուշում էր արել, այդ ժամանակ ուղղակի մենք պետք է դա հասկանայինք, որ այս մարդը ներսի մարդ է, այդ Նարեկը իրանցից է։
În ժամանակ, նենց վատ Նիկոլական, լավ Նիկոլական էր խաղում, հիմա վատ Նիկոլական է խաղում, բայց էլի Նիկոլական է խաղում։ Հիմա 4 օր ընդամենը պատերազմը սկսած, այդ Նարեկը պարզ ասեց, Նարեկ Դորյանը պարզ ասեց, Արծրունը տաղանդավոր արտիստ է, ուրեմն 3 րոպե հետո վերցնում է ամբողջ դահլիճը, որտեղ էլ որ հայտնվում է։ Այսինքն Արծրունին նախորոք պատրաստած են եղել այդ գործի համար։ Հաղթում ենք, հաղթելու ենք, մտածնելու համար, ու 44 օր, իմիջալոց 5000 չէ, միշտ ասում ենք 5000 երեխա, 7500 արդեն փաստացի կա, 7500 դիակ ունենք, են Գերյան հետ կորած են չաշված, բոլոր իրար հետ, 7500, էտի դեր են մեր հաշվարկով, կոնգրետ հաշվարկի մասինախոսկը, այսինքն ես մարդը բացատրելա, որ հասկանում եք, բանա, Արծրունը պատրաստած է, պրոյեկտ է, իսկ եթե մի բանի ոֆիցիալ հայտարարողը պրոյեկտ է, դա նշանակում է այս ամեն ինչը Հայաստանի կապիտուլյացիան էլ հետը, արդեն նախապես ծրագրված է եղել, դա նախորոք ծրագրված փաստ էր, հիմա ինչպես է հայկարել պաշտպանության նախարարությունը, Նիկոլի գալուց ի վեր, դրանից առաջ եւս, բայց դրանից առաջ գոնե ձևական ուղարկում էին, ասենք, սովորելու Ռուսաստանում գեներալական դպրոց, բան ինչ որ թղթեր էին սարքում, ինչ որ մի բան, ասեմ, որ անգրագետ գեներալներ տպելով այս պետությունը, պետությունը սկսեց քանդվել, բայց մի կողմ դնենք դեռ, ասենք, անցյալ, կատարյալ եւ այլն, Նիկոլի ժամանակից ասենք, այսօրվա դրությամբ մի գեներալի ուսման վրա եւ առհասարակ գեներալ պատրաստելու վրա 11 միլիոն դոլար փող է ծախսվում կրթական համակարգից մինչեւ իր ամբողջ զինավարժությունները, զինամթերքը եւ մնացած բաները։ Հիմա իսկ բանի պալյոտի լոչիկների, գեներալ լոչիկների համար գոնե պետք լինի 16000 ժամ թռիչք, գոնե այդքան թռիչք պետք ունենան, այդքան ժամվա թռիչք, այդ էլ ոֆիցիալ, այդ ինչ որ ասում եմ, դրանք սաղ հատուկ կոնսուլտացիա անցած, ինչի համար էլ ես ուզել եմ, որ այսօր խոսենք ստեղ, որտեղ դա նենց բաներ ա, որ գնալու ենք, հաղթելու ենք, սպանելու ենք, մորթելու ենք, մենակ դրանով չի էլի, հիմա քանի որ ես շատ լուրջ հիմա զբաղվում եմ իրանց, ասենք, կեղտա ջրի երես հանելով, պտի շատ լուրջ ժողովուրդը դա լսի, ես ասեմ հաջորդը, այդ գեներալները հիմա իրանք տպում են, առանց զինվորական ուսում ստանալու ստացած մարդու ունեն, որ ասում են դա քաղաքացիական պաշտոն է, ոչ, դա քաղաքացիական պաշտոն չի, ոչ մի երկրում, ոչ նախ քաղաքական գործիչ չի Կապիկյանը, որ քաղաքացիական պաշտոն վարի, այնտեղ մինիմում ամենակիչը գոնե պետք է քաղաքական գործիչ լինի, հայտնի դեմք լինի, որ ասեն, հետո նրա կոնսուլտանտները պետք է լինեն գեներալներ, իսկ այսքան միլիոն ոչ մի գեներալի վրա իրանք, քանիսին տպել են իրանց գալուց հետո, ոչ մեկին այսքան միլիոն հաստատ չի ծախսվել վրեն, այդքան ժամկետում կարճ իրանք չէին կարա տենց գեներալներ տպեին, հիմա եղավ, որ բանակը քանդվեց, չկա հրամանատար, չկա հաղթանակ, դա գիտենք բոլորս, ինչ մնում է, հիմա կասեն, բա լեգենդար հրամանատարներ ունենք, որոնք կապ չունեն ընդհանրապես զինվորականության հետ, համաձայն են, բայց դրանք բնածին տաղանդներ են, որը ոչ մի աղերս չունեն այժմյան ոչ ԿՊ-ի հետ, ոչ իրենց տպած գեներալների հետ, այս ամբողջ ընթացքում շատ թե քիչ համեմատական կարգով ունենք ընդհանրապես մի հատ արժանի գեներալ, այն էլ որպես հողերը տա Խաչատուրով բռնեց, Գրիշին տարա, որովհետև Գրիշը հաստատ չէր ընդարկվելու, համոզված եմ չէր ընդարկվելու, դրա համար եմ ասում, Իգրին բացաթողում, Գրիշին բռնում, Գրիշին բռնում, Իգրին բացաթողում, թե ինչ ես կարում հասկանաս, ոնց որ այն մեկով, այս մեկին ձելը կտրցնի, էլի բերանը փակի, այդ ձևի, հիմա, այս ամեն աժոտաժի մեջ, 4 կողմից ուրեմն Արդանիսում, Վարդենիսում, սրված է վիճակը, Երաստում առավոտվանից եմ տեղյակ, սրված է վիճակը, Պոստերում մարդ չկա, պոստերից տղերքին իջեցնում են, Խաչակիրներին իջեցրել են, մոբը իջեցրել են, մարդ չկա, սահմանապահները, հիմա օրինակ տեղյուղում ոստիկաններ են, ռազմական ոստիկաններ են, իբր թե որ նայես, լացդ կգա, ես կնիկ տեղով ավելի երկար կպահեմ այդ պոստը, քան ինքը, որովհետև նայում ես սենց մի հատ կիլո ու կես սանտիմետր ու կես մի հատ ինչ որ երևույթ անհայտ բանի, որ երկու ռազմեր էլ մեծա շորը հակի սենց ընկնում ավրից, էդի ոստիկանն ա մեր ռազմական, ուրեմն, բանը Խաչակիրներին իջեցրին, մոբը աշտարակի մոբը իջեցրին բանից, տեղյուղից, Խաչակիրներին իջեցրին Վարդենիսից, բանից,
Երասխիթ. Վարդենիսից իջեցրել են մոբը, այսինքն Երասխում հիմա սրված է վիճակը, Խաչի գյուղում նույն վիճակն է, հասկանում եք, մինչև Շամշադին ամբողջ է, գիծը, քայլ, քայլ առաջ են գալու, մինչև գալու են մինչև Արարատյան դաշտ, ինչա կատարվելու, գալու են մինչև Արարատյան դաշտ, ֆանտաստիկա չեմ ասում, հավատացեք, որովհետև եթե արդեն տեղ գյուղում թուրքական էսկալացիա է, այդ նշանակում արդեն տեղ գյուղից ձեռ են քաշել, չէ՞։ Հիմա ստացվում է ինչ, առաջ են գալու, Սևանում ուզում էր, չեն անասունը լողանար, այս մի անասունը նվիրում է Ալիևին, Սևանը, գալու են հասնեն Արարատյան դաշտ, մոբիլիզացնել են, այդ տներ են սարքում, հիմա արդեն, նայք Չարբախի կողմերի վրա են արդեն տներ սարքում, չէ, մտնում են Արարատյան դաշտ, բոլորին մոբիլիզացնել են Երևան Արարատյան դաշտ, ու հետո ինչ են կատարվելու, լինելու է ընդհանրապես իրանց հզորությունից վերցնելով, ինչքան եթե միանում են, սաթուրանական ծրագիրն է Հայաստանի կապիտուլյացիայի, ընդհանրապես ժամու կեսանոց բոյ, այն ովքեր որ նամուս ունեն, թասիբ ունեն, համաձայն չեն լինելու թուրքերի տակ պարկելու, նրանք զոհվելու են, կռիվ են տալու, դա մենք շատ-շատ կարանք դիմանանք ժամու կես այդ հայրենիք ունեցողներով, մնացածին ովքեր հանձնվեն, ենթարկվեն ձեռեր բարձրացնեն, հայտարարելու են Հայաստանը կապիտուլյացիա, եթե Իրաքի նման բանի այս վերջերս որտեղ էր, Սիրիայի նման պետությունն է, համարյա թե կապիտուլացվել, ռուսը չոքներ դուրս չէին գալու, նույն բանն է կատարվում, հիմա մեր երկիրը ավելի թույլ վիճակում է, հիմա մեր երկրի ղեկին թուրք է, ժողովուրդ դավաճան չէ, երիքա ասեք դավաճան է, այդ մարդը թուրք է, ինքը դավաճան չի, ինքը իր ազգի պատվավոր որդին է, ինքը իր ազգի հերոսն է, բայց իր ազգի, դա մեր ազգի հետ կապ չունի, թուրք է այդ մարդը. Լավ, այս իրավիճակը որևէ ելք ունի։ Ահա, ես այդ հարցին սպասում էի։ Հա, հիմա մի բան էլ ասեմ Լևոն Տեր-Պետրոսյանից։ Ուրեմն քորշուն է, ես դրան ուրիշ ձևի չեմ ասում։ Որոշումա, որ այս իրավիճակում միակ այն մեջտեղա չէ, ինքնում են, որ ասում այլ ուրիշ, որ խաղացող չի լինում, բան են անում, հինշներին են հանում, որ հաչեն, ծերացածներին են հանում, որ հաչեն, որ հոտը անտեր չմնա, իրանց հոտը իհարկե։ Ինչ է անում, հանկարծ հիշում է, որ Ալենը ինչ-որ մեկի վրա թքել է, այսինքն հիմա պետք է ժողովուրդը, քանի որ սիրում է Ատլիկայի Շիմանևը, այսինքն ուշադրության շեղում, ուշադրությունը շեղում են ժողովրդի սահմանամերձ գոտու իրավիճակներից, ինչ որ քորշան Լևոն Տեր-Պետրոսյանը Ալենի այդ գզվրտոցի վրա, ժողովուրդ մի կերեք հետ ապուշություն է, աննան զիբիլի վեդրոյի կողքը նստած, Պետրոսյանը դրանք սաղ նրա համար է, որ քո ուշադրությունը շեղեն քո իրական պրոբլեմից, դու ապուշ չես, հիմա ասեմ մի ուրիշ բան, արջևում ունենք մենք, այսինքն մենք ես նկատի ունեմ հայերս, ենով իրան հայը համարում, ով իրոք գենետիկ հայ, այսինքն ես ունեմ դա հաստատ, դուք ունեք հաստատ, համուզված եմ, ապրիլի 24, որը եղերնի օրն է, հիմա ուշադրություն ժողովուրդ, ապրիլի 23-ին մարզը համալիրում ունենք ծանրաձողի, ծանրամարտի մրցույթ, և մարզը համալիրում լինելու է Ադրբեջանի և Թուրքիայի դրոշները, որովհետև նրանք մասնակից են աֆիցիալ դրան, դա լինելու է 23-ին, այսինքն քանի որ իրանք սիմվոլիկա շատ են սիրում, դա եւս փաստ է, որ մենք արդեն հասած ենք Երևան, մենք Երևանում ենք, մեր դրոշը արդեն Երևանում է, հասկացա՞ր, ու մենք ջահերով երթի ենք գնալու այս անգամ պաստորին այդ դրոշներին, այո, մենք հիմա գնալու ենք ջահերով երթի, չենք գնալու, որովհետեւ հիմա այս ասելու են իրավիճակը սուղ է, եւ այլն արդեն ասել են, որ արգելելու են բանը գնալը, ծիծեռնակաբերդի մասսայական երթը, ասել են արդեն այդ մասին, աֆիցիալ էլ հայտարարելու են, չզարմանաք ու ոչ էլ կմտածեք, որ դա օրինաչափ երևույթ է, ամսի 23-ին էլ թուրքական դրոշը ընդեղա, այսինքն մենք այն խումբ հայերով, որ անպայման գնալու ենք ծիծեռնակաբերդ, անպայման եռագույնով անցնելու ենք այդ եռագույնով, այդ դրոշների տակով, հա, թուրքական եւ ադրբեջանական դրոշի տակով, էտել այդ ձևի, էտել այդ տեսադաշտից։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, ինչ կարելի է, հիմա հարցը բնական է, հիմա հարց եք տալու, ասել եք, բայց ինչ անենք, չէ՞, ընդհանրապես այդ հարցին ձեզ վերջերը շատ են տալի, ինչ անենք, ասեմ ինչ անենք, հապքը նորից զինավարժություններ է ուզում մեր տարածքում, թողենք զինավարժություն, ժողովուրդ հասկացեք վերջապես, ռուսի տակը չենք պարկում, ուղեղների ձոր արեք, այդ հապքը ռուսը չի մենակ, դա քրիստոնյա երկրներ են, որոնք բերում են քեզ զենք տան, որ վաղը գոնե կարենաս քեզ պաշտպանես, բնականաբար հապքը գալիս է զինավարժությունների, քանի որ միշտ է տենց պայմանագրային այդ աֆիցիալ բանա, ինքը իր ռազմա բազան թողում է, գոնե մի միքը, գոնե հնարավոր կլինի մեր երեխեքին պաշտպանել,
Բայց չեն ուզում այս մարդիկ։ Իհարկե չեն ուզում։ Ամերիկյան ինչ։ Իհարկե չեն ուզում։ Ես հիմա մի հատ ավելի հետաքրքիր բան ասեմ, այդ որ ինձ ասում են, դե ինչ ես ծառերի դեմ հելել, ծառերը այսինքն հիմա ԱԺԲ-ի ինչ այն ժիրիկը, այն զիբիլը, այն բանի Եվրոպայի զիբիլը օգտագործված։ Բանա, մի հատ հետաքրքիր բան։ Ուրեմն մի ամիս անընդհատ փորձում ենք ազատության հրապարակում, քանի որ օֆիցիալ պետք է դիմես քաղաքապետարան, որ դա թույլատրություն տան երկցույց անել, հանրավակ անելու։ Ամբողջ մի ամիսա Ժրայր Սեֆիլյանի խումբը ընդեղ ամեն օր հայտ ունի։ Բրոնյայա։ Բրոնյայա, հա։ Հորտուննա, պապուտուննա, ռայապուշ։ Էդ էլ հոշուշվի դիրքերը չթողես փախնես։ Բանի հերոս, ազգային հերոս, բահրամանատարին բան չասես։ Այդ մոռացել են երևի որ Ցվետանան նկարելա կա այդ արխիվում, որ ոնց ես թողում ճոկատդ փախնում։ Վերջը, էդ էլ տենց, իմացողները գիտեն, որ 100% ինքն էլ գիտի, շան նման աճանաչում ինձ, գիտի որ ճիշտ եմ ասում։ Հիմա բրոնիա է արել, ոչ մեկ իրավունք չունի ոչ մի բողոք անելու, որտեվ ժիրիկը ամենտեղ է, ժիրիկը մատենադարանում է, բրոնիա արա, ես ուզում եմ հասկանամ, քանի տեղ կար այդ ապուշը, իրա 20 հոգով ցույց անի։ Այն օր երբ կնիկ էինք ընդամենը շխուր արել, բանը, էլի ոնց չեղավ, 2000 հոգի մարդ հավաքվեց ազգային ժողովի դեմը։ Ըստ իրանց հաշվարկեցի, մեր չենք նստելու հաշվենք։ Հիմա ասեմ, ժողովուրդ, սպառնալիքի տակավ արտենիսի դիրքերը չի բացառվում նաև տեղի առաջ շարժումը։ Արդանիշը Վարդենիսն է, Վարդենիսով են գալիս։ Այսինքն գալու են 4 ուղությամբ, բայց ոչ մի անգամ ընդհանրը լինելու է, ասենք, որտեղ որ տեսնեն, որ բան կա, դիմադրություն կա։ Մի հատ ընդհանրը ռուսի ասած մուրաժիտ են անելու։ Մի հատ մի 15 րոպե հրաձգություն ու վերջ։ Մենք ուժ չունենք, դիրքերում տղերք չկան, դիրքերում զորք չկա, ժողովուրդ, հասկացեք վերջապես։ Ես այդ տեղ գյուղեսա, ես կփորձենք վիդեոն փոխանցել, դու կարաս ընթացքում դնեսել դա, որ մենք նկարել ենք իրանց հայացքի բոլոր պոստերում, այտենց իրանց պոստերի տակ մեր պոստերն է, ու մերոնք մեկը 100-ի դեմ պետք է դուրս գա, որ կարողանա ընդ որում համոզված լինելու, որ ինքը մահանալու է, որ ընդեղից ոչ մարդ դուրս չի գալու։ Հասկացեք, ձեր մոբը իջեցրել են, ժողովուրդ ջան, որպեսզի ձեր մատղաշ երեխեքին տանեն նրանց տեղը, որպեսզի այդ երեխեքը չկարողանան դիմադրել, ինչքան էլ դիմադրի 18 տարեկանը, 3 պատերազմ անցած ոֆիցերից լավ չի դիմադրելու։ Ու ասելու են վերջ, մենք չկարողացանք, իրանք առաջ եկան։ Իրականությունը դա է, որտեղ կարում են փողով առնում են թուրքերը, որտեղ կարողանում են ուժով սպառնում են փեթակները, կորնիձորցիների փեթակները, մի քանի փեթակ դրած ա եղել դաշտում իրանց մեր կողմի վրա, մեր, այն որտեղ իրանց պոստերն անդեղ չի, իրանց պոստերից մարդ այի չեն ու փեթակները քացով տվել են, մի քանի օքի իջել են, ոբշեմ այդ մարդու մեղուն սաղ, մեղրա խառը սաղ այլանդակել են ու ասել են, հիմա դենց ալինելու, մենք ենք ասում ոնց ապրեք, ինչ անեք, ոնց ուզենք նենց ալնել, ճիշտ է, գնացել են հետո այդ պետակները ապկել, բերել են մեղուների կես եկել են, կեսը վերջը, այդ մարդ ունեց վածքը տենց, որ ասում են քամին տարելա, բայց հարցը դա չի, հարցը նա է, որ արդեն թուրքը կողողում ա թելադրում, թե դու ոնց ապրես, ինչ անի շարքային քաղաքացին, շարքային քաղաքացին պետք է դուրս գա բողոքի, պետք է հասկանա, որ մենք այս պահին պետք է պարտադիր այդ զինավարժությանը կողմ լինենք ու պահանջենք, չգիտեմ, գնանք կառավարության շենքի դեմը, ռուսական դեսպանատան դեմը, պահանջենք, որ անպայման հապքը գա զինավարժությունների։ Այս պահին ժողովուրդ, մեր միակ ելքը պարսիկների հետ համագործակցելն է, որտեղ իրա շահերից է բխում Սյունիքը թուրք չմտնելը։ Այս պահին ճիշտ այն էլ իրա շահերն է, բայց դա հետո արդեն ռուսի ասած ռազմիրումս է, հետո արդեն այդ հաշիվը կմաքրենք, բայց այս պահին պարսիկների մուտքը, ոչ թե մուտքը, այլ զինամուտքը, համագործակցությունը, զինակցությունը մեզ եւ հապքի զինավարժությունները անհրաժեշտություն են։ Միայն այդ ձևի կարան թուրքին տորմուս տան, միայն այդ ձևի կարան թուրքին կասեցնել առաջ խաղացումը։ Ու մեկ էլ այս անասունները, ես քեմալական պորնիկների այստեղից շպրտելու, ուրիշ ելք չկա։ Ու չասեք քվուր ա տալի, դա քվուր չի, դա իրանց անունն ա, դա հայոյանք չի, դա իրենց պիտակումն ա, այդ քմբը նոթիշ չեն դրել, ասում են քաղաքացիական պայմանագիր, բայց պետք է իրանք քաղաքացի լինեն Հայաստանի, որ պայմանագիր ունենան։ Ո՞ւմ է դա պայմանագիրը, թուրքի։ Այսինքն դու ավելի շատ քեմալի պորնիկն ես, քան դե քաղաքացու պայմանագիր կապողը։ Միակ ելքն ա դա, ժողովուրդ, ելքը կա,
vor asma miat mielutka vane tarits marta moti 90-in et gyugatsnerits a tergyugi asmer esa katam iranutha karaskatses karas dnes asma bana havatumenk vor apagaka nikol pranem apagat irans lezvov aisinkan eti apagana iphrte eta apagata yan asum apagan ka daetsum hamar irans iras turkeri hamar iras turkakan petutsyan bas im azgi da inch kapu nikol du hastames vor vagh te ush dratakis dur ches galu. În общем, am în depcum ելքը դա է միակ ժողովուրդ. Եկեք մոբիլիզացնենք, եկեք մոբիլիզանանք, եկեք հավաքվենք, արձագանքեք, արձագանքեք, չգիտեմ, բոլոր գրածների տակ պատասխանում եմ, կոնտակտներից չեմ հրաժարվում, Facebook-ով, չգիտեմ, այնտեղ իրավունքի տակ այդ մեկնաբանության տակ եք գրում, գրել են, պատասխանել եմ, կապնվել են որոշ մարդիկ, այդտեղ յուղի տղերքը տենց են դուրս եկել մեր վրա, ասում մենք հայելին նայել ենք, հետո նայեցինք իրավունքը, ասենք մինչ որ բանի տակ գրենք, որ բան հեռախոսի համար ուզեցին, տվեցի, տենց կապնվել են. Ես գիտեի, թե ուղակի խոսում ենք, փաստորեն իրանք լայնել էին, հետո տեսել, եկել էին դիմավորելու, մենք չգիտեինք դա. Ամեն դեպքում բոլոր նրանց, ովքեր որ արձագանքում են, շնորհակալ եմ, բոլորիդ արձագանքին սպասում եմ, ժողովուրդ, այդ ինձ պետք չի, այդ բոլորիս է պետք, այդ մենակ իմ համար չի, երկիր ենք կորցնում, բացատրում եմ, հատ, հատ, ամեն անգամ ծամելով, դնում եմ վերաներ, բացատրում եմ, ոնց է կատարվում, ինչ են արել, հիմա կա դրա լուծման ձևը, դրա լուծման ձևը այս անասունների դեմ դուրս գալն է, թեկուս, չգիտեմ, մեն որ ասում են, ինչով ենք մենք դրանց դեմ դուրս գալու, միլիցեքով, հա այդ միլիցեքով, հենց այդ միլիցեքով, այդ միլիցեքը ձեր տնից են գնում միլիցիա, ամեն մեկը ձեր միլիցեքին հասկացրեք, տղա ջան, այսօր 200,000 փող է ստանում, 400,000 փող է ստանում, վաղը 4 երեխուտ մորթելու են այդ 400,000-ի փոխարեն, թուրքերը, դու ծախում ես քեզ, քո հողը, քո երեխուն, ոչ թե մենակ հողը. Հիմա այդ է իրավիճակը, հապքը պետք է գազի նավարձություններ անի, եթե ուզում եք փրկվենք ու Իրանի հետ լեզու գտնենք, իսկ դա հնարավոր չի, քանի էլ Նիկոլը կա, որովհետև Նիկոլն ու Նիկոլ, ես որ ասում եմ, մենակ Նիկոլը չէ, Նիկոլը գնա Ավինյան ապուշնա գալու, Ավինյանը գնա եղջերուն ա գալու, սրանք նենց կենդանաբանական այգի են, որ ամեն դեպի կենդանի ունեն, ես ասում եմ այդ Քեմալի պորնիկների այդ ամբողջ խունտան, նրանց հավաքել ու շպրտել ա պետք, այդ զիբիլը հարկավոր ա վերացնել, հավաքել, դատել, հավաքել, շպրտել, չգիտեմ, ոնց կկողմնորոշվես, ժողովուրդ, բոլորի արձագանքին սպասում եմ, հատկապես կանանց արձագանքին, հատկապես կանանց, որովհետև այս օրվա դրությամբ այդ երեխեքը, ինչքան էլ տղամարդիկ ասել, այդ երեխեքը դուք եք ծնում ու ձեր երեխեքին վերջում եթե չեք ուզում թաղել նորից, կապվեք մի բան անենք, կապվեք մենք սկսենք ու չէ թասիբինգն են տղերքը վերջապես. Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։